շատ լավ է ընթանում քարոզարշավը, շատ դրական, պոզիտիվ նոտայի վրա ենք։ Մեր նախկին Խոյ համայնքի տարածքում շրջելիս մենք մեր բնակիչների հետ նախ քննարկում ենք մեր նախորդ տարվա արածները եւ եթե հարցեր կան դրանց հետ կապված հնչում են եւ նաեւ քննարկում ենք ապագա մեր անելիքները, իսկ Ոսկեհատում դեռ չենք եղել, բայց Էջմիածին քաղաքի տարբեր թաղամասերում շրջելիս մենք որը որ չենք հասցրել գույքագրել այդ խնդիրները իմ պաշտոնավարման 3 ամիսների ընթացքում, դրանք են գույքագրում եւ շփվելով բնակիչների հետ, իրենց արձագանքը լսելով, իրենց առաջարկներն ու դժգոհություններն ու ակնկալիքները լսելով մենք արդեն մեզ համար առաջիկայում պլանավորում ենք ինչպիսի ծրագրեր պետք է իրականացնենք։ Շատ լավ է ընթանում քարոզարշավը, հիմնականում շատ դրական է, քաղաքացիները հիմնականում ողջունում են, իհարկե շատ-շատ հարցեր են բարձրաձայնում, բայց նաև շատ մեծ հույսեր եւ ակնկալիքներ ունեն մեր թիմից։